Բարի օր ձեզ, ինչ հաճելի արևա, չէ, մի հատ փոքր թուղթ ունեմ, ակլոզ դնեմ, հարգելի մարտունեցիներ, ես իմ կյանքում իմ ճանաչած բոլոր մարտունեցիներին բնութագրում եմ մի քանի կերպ, տարբերում են շատ մեր տարածքների բնակիչներից, ինչով են տարբերվում, տարբերվում են առաջերտին աշխատասիրությամբ, շատ երեխաներ ունենալով, իրանց հողին կպած լնելով, ուրիշ տեղեր գնում են աշխատում են, բայց իրենց տննդավայրից իրենց կապը երբեք չեն կտրում, նույնիսկ Արարատյան դաշտի շատ գյուղեր մարտունեցիների աշխատանքի հաշվին, մարտունեցիների տեղափոխելու հաշվին շենացել են, մարտունեցուն մի բան էլ է բնութագրում, ընտանիքում տղամարդը, կինը, Համի հարգելի մարտունեցներ, եկեք ես հայկական, զուտ ավանդական մարդկային որակները համեմատեք այսօրվա իշխանության դեմքերի կամ առաջի դեմքերի հետ, կյանքում սեփական աշխատանքով երբեք ոչ մի բան չի ստեղծել, շանտաժովա փող աշխատել, որտեղ փող շատ է սիրում, ստախոսա, ինչ խոստում տվելա դրժելա, տարիներ շարունակ ասելա լրիվ ուրիշ բաներ, այսօր ասում է լրիվ ուրիշ բաներ։ Հիմա դուք պիտի հասկանաք, դուք ձեր նմանին եք ընտրում, թե եկեք մի համեմատություն անենք, եկեք սրան այսօրվա վարչապետ ասվածին, իր կենսագրությունը, իր կերպարը, իր ընտանիքը համեմատեք մեր դաշինքի առաջնորդի Հայաստանի նախկին նախագահի այսօրվա վարչապետի թեկնածուի հետ։ Համեմատեք, մի րոպե նայեք, ախր այնքան, մի խանգարեք, պարոն նախագահ, ախր այնքան Սարուձորի, այնքան Սարուձորի տարբերությունա, որ ուղղակի անհասկանալի է։ Տեսեք, հիմա երեք ես բանը մի բան էլ ասել, ասել է ճակատագրական սխալեր Ղարաբաղյան շարժումը սկսելը, հիմա ձեզանից հատկապես մի քիչ տարիքովները, հիշեք 88-ի, 59-ի, 90-ի դրանից հետոյի Հայաստանը համերաշխություն, միասնականություն, սաղ մի նպատակի համար, ինչքան սեր կար, ինչքան ազնազողություն կար, ինչքան հազարավոր մեր տղաները Արցախի համար, Հայաստանը Արցախի կողքին, և սրա ասածը Ղարաբաղյան շարժումը ճակատագրական սխալ էր։ Ժողովուրդ ջան, ես երկու ճակատագրական սխալ բան գիտեմ սրա պարագայում։ Մեկը որ ծնվել է, որովհետև այն ժամանակվա երևի հեքիմները, բժիշկները, տատմերերը իրանց գործը լավ չեն արել, երկրորդ մեծ սխալը, որ մեր միամիտ ոգևորվող ժողովուրդը հավատալով ավելի լավ օրերի սրան բերել է իշխանության։ Բայց մեկը, էլի ամենամեծ բժիշկը ով է, ով կարա ինձ ասի։ Ամենամեծ բժիշկը ժողովուրդն է։ Ժողովուրդն էլ բժշկելու է այս ճակատագրական սխալը, համոզված եմ, որ սա վերջի սրանց շունչն է և հունիսի 7-ին իսկապես մեր ժողովուրդը արթնացել է, ոտի է կանգնել, մենք երբեք պատերազմ չենք սկսել, պատերազմը սկսել է միշտ Ադրբեջանը բոլոր ժամանակներում, մենք երբեք սահման չենք փակել, սահմանը փակել է Թուրքիան, այսօր սրանց այս ամբողջ արարմունքները, կործանարար քայլերը, մեր զոհերը, մեր երկրի սահմանները դուք տեսել եք, մի բան ունեք անելու, հանեք ձեր միջից վախը, մի վախեցեք այս շենքերում նստած, վաղը նրանք գալու են մեր ոտերի տակ սկսեն սողալ, գնացեք ձեր գործը արեք, ընտրեք, ճիշտ ընտրություն կատարեք, համեմատեք և ընտրեք Հայաստան դաշինքը նախագահ Քոչարյանին և ես վստահեցնում եմ
2 տարի հետո մենք լրիվ ուրիշ Հայաստան ենք ունենալու։ Շնորհակալ եմ։